ապահովելու հնարավորություն։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026 թվականին Առյուծ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի առյուծներին։ Մեր սիրելի առյուծներին 2026 թվական, հրեղեն կարմիր ձիու տարի։ Ինչ է սպասվում մեր սիրելի առյուծների անձնական ոլորտում։ Սիրելի առյուծներ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Գիտեք ինչ, սիրելի առյուծներ, ամուսնություն, ամուսնության առաջարկություն, պսակադրություն, ձեր երեխայի ամուսնություն, ձեր անձնական ոլորտում մեծ փոփոխություններ է լինելու և ձեր սոցիալական վիճակի մեջ։ Հնարավոր է դառնաք ծնող, հնարավոր է դառնաք տատիկ, պապիկ, ընդհանրապես ցույց է տալիս, որ 2026 թվականը, սիրելի առյուծներ, դուք ձեզ զգալու եք ոնց որ թագավոր։ Ինչ ցանկանում եք, ինչ նպատակներ ունեք, ձեր նպատակները կատարվելու են։ Այն առյուծներն, ովքեր որ ամուսնացած չեն, ձեր տան կյանքի մեջ կմտնի այնպիսի անձնավորություն, որը որ ձեր կյանքը լցնելու է ուրախությամբ, որը ձեր կյանքի դառնալու է ձեր կյանքի կեսը, լինելու է ամուսնություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի առյուծների ֆինանսական ոլորտում 2026 թվականին։ Երազանքներ ունեք, նպատակներ ունեք ձեր ֆինանսական ոլորտում, ձեր երազանքները, նպատակները կատարվում են։ Կարող է ձեր սեփական գործունեությամբ զբաղվեք, կարող է բանկերի հետ կապված խնդիրներ կարող լուծվեն, հնարավոր է մեծ ֆինանսական հոսքեր, ժառանգություն, տուն ձեռք բերեք, առանձնատուն ձեռք բերեք, սեփական բիզնես, սեփական ավտոմեքենա, մեծ, մեծ ֆինանսական հոսքեր, դա ոչ թե փոքր հոսքեր է, սիրելի առյուծներ, ոչ, մեծ, մեծ ֆինանսական հոսքեր։ Ժառանգություն կարող է լինի, կարող է պաշտոնի բարձրացում լինի, կարող է դուք ինքներդ դառնաք այդ հիմնարկության, այդ կազմակերպության ղեկավարը։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի առյուծների առողջական ոլորտում 2026 թվականը։